Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Խորհրդարանում շարունակվել է 2024 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկումը։ Պատգամավորները ներկայացրել են գլխավոր ֆինանսական փաստաթղթի վերաբերյալ իրենց տեսակետները, եզրափակիչ ելույթով հանդես է եկել Հայաստանի վարչապետը։ Պիտի միանգամից ասեմ, որ սա իմ գնահատմամբ պատմական ժամանակների պատմական բյուջե է։ Ինչու է բյուջեն պատմական։ Շատ կոնկրետ պատճառով։ Բյուջեի եկամտային մասը 2018 թվականի համեմատ ավելի քան կրկնապատկվում է, ավելանալով 1 տրիլիոն 334 միլիարդ դրամով կամ շուրջ 3 միլիարդ դոլարով։ Ավելի քան կրկնապատկվում է նաև բյուջեի ծախսային մասը։ Առողջապահության ծախսերը օրինակ ավելի քան կրկնապատկվում են, ինչը նշանակում է, մենք կրկնապատկում ենք առողջապահության հասանելիությունը մեր քաղաքացիների համար։ Ուսա մեր կարևոր հրագույն հանձնառություններից խոստումներից է։ 2018 թվականին երկրի կառավարումը ստանձնելով առաջ քաշեցինք թեզ, որ քաղաքացին չպետք է մնա հիվանդանոցների դռներին, եւ այսօր արդեն քաղաքացին չի մնում հիվանդանոցների դռներին։ Վերջին տվյալներով, պետպատվերով առողջապահական պլանային ծառայությունների կարիք ունեցող անձինք հերթագրումից հետո 1 ամսվա ընթացքում ստանում են այդ ծառայությունները։ Սա չի վերաբերվում անհետաձգելի ծառայություններին, որոնք մատուցվում են ըստ անհրաժեշտության։ Եվ դրա արդյունքը մենք տեսնում ենք այսօր։ 2023 թվականի հունվար-սեպտեմբերի Հայաստանի Հանրապետությունում նվազագույն մահացությունն է գրանցվել վերջին 6 տարում եւ բնական առավելագույն աճը։ 2024 թվականի բյուջեով 2018 թվականի համեմատ ավելի քան կրկնապատկվում են պաշտպանության ոլորտի ծախսերը, բայց սա պատերազմի նախապատրաստություն չէ, այլ խաղաղության, որովհետև քաղաքացիների պաշտպանվածության զգացողությունը խաղաղության և կայունության ամենակարևոր երաշխիքն է։ Ես վստահ եմ, մեր բոլոր հարևան երկրները համոզված են, որ մենք որևէ մեկի վրա հարձակվելու որևէ մտադրություն չունենք։ Եվ այդ առումով մեր զինված ուժերի բարեփոխումների և ձեռքբերումների շուրջ արտահայտվող անհանգստությունները անկեղծ չեմ համարում երկու պատճառով։ Նախ, յուրաքանչյուր ինքնիշխան պետության ոչ միայն իրավունքը, այլև պարտականությունն է բարեփոխել, ամրացնել բանակը, ինչը մենք անում ենք, և երկրորդը, վերջին 10 տարում Ադրբեջանի պաշտպանական ծախսերը Հայաստանի նույն ցուցանիշից միջինում 3 անգամ ավել են եղել, և ըստ էության շարունակում են այդպիսի մնալ։ Մենք կապիտալ ծախսելն ենք եռապատկել 2018 թվականի համեմատ, որ շարունակենք կառուցել ջրագծեր, ճանապարհներ, էլեկտրագծեր, մանկապարտեզներ, դպրոցներ, և սա խաղաղության օրակարգի ֆինանսատնտեսական արտահայտությունն է։ Մենք ավելի քան կրկնապատկում ենք կրթության ծախսերը, համատությունը բոլոր դեպքերում 2018 թվականի նկատմամբ է, որովհետև համոզված ենք, կրթության ոլորտն է, որ մեզ պիտի օժտի մեր բոլոր հարցերին պատասխանելու գիտելիքով, կարողությամբ ու կամքով։ Մենք հստակ ձևակերպել ենք, թե ինչ ենք ուզում մեր կրթական համակարգից, մեր դպրոցից։ Մենք ուզում ենք, որ երեխան այնտեղից դուրս գա մտքով ուժեղ, ֆիզիկապես ուժեղ և հոգեբանորեն ուժեղ։ Մենք ուզում ենք, որ երեխայի մտքում և հոգում բյուրեղանան շատ կարևոր և շատ կոնկրետ արժեքներ, և այդ արժեքների արժեքը պետք է լինի պետությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ ինչու են ժամանակները պատմական, որովհետև մենք կանգնած ենք մեր պետության և պետականության ֆունկցիոնալ նշանակության վերագնահատման անհրաժեշտության առաջ։ Եվ այդ ֆունկցիոնալ վերագնահատման արդյունքը, իմ կարծիքով, պետք է լինի հետևյալը. Հայաստանը ոչ թե պլացդարմ կամ ֆորպոստ է իր սահմաններից դուրս մշակված և իր սահմաններից դուրս պլաններ իրագործելու համար, այլ սեփական քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը, ազատությունն ու երջանկությունը ապահովելու միջոց։
Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 24-ին ժամը 12-ից ուղիղ եթերում կպատասխանի Հայաստանի քաղաքացիներ եւ Սփյուռքի մեր հայրենակիցների տեսահարցերին։ Այս մասին տեղեկացրել են Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Արտաքին գործերի նախարար Միրզոյանը աշխատանքային այցով Բրյուսելում է նա ելույթ է ունեցել Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի 15-րդ տարեկան վեհաժողովին։ Դժվար է պահպանել ժողովրդավարությունը, եթե չկա բարենպաստ միջավայր։ Եվրոպական անվտանգության ճարտարապետության փլուզումը ավտորիտարիզմի աճն աշխարհում մի կողմից ՄԱԿ-ի կանոնադրության, մյուս կողմից ժողովրդավարական արժեքների զանգվածային խախտումները ստիպում են լրջորեն վերանալ, թե ինչպես պետք է Եվրոպական միությունը իրեն դիրքավորի։ Եվ սա պահանջում է Եվրոպական միությունից ոչ միայն ամրապնդել իր կապերն արևելյան գործընկերների հետ, այլև խրախուսել արևելյան գործընկերների միջև համագործակցությունը։ Այս համատեքստում ես ցանկանում եմ ողջունել Եվրոպական հանձնաժողովի որոշումն առաջարկել Եվրոպական խորհրդին սկսել անդամակցության բանակցությունները Մոլդովայի եւ Ուկրաինայի հետ եւ Վրաստանին շնորհել տեխնացուի կարգավիճակ։ Այս որոշումը ողջունելի է ոչ միայն Հայաստանի կառավարության, այլև Հայաստանի ժողովրդի կողմից, ովքեր նույնպես ունեն եվրոպական ձգտումներ։ Վերջին մի քանի տարիների ընթացքում մենք ձեռք ենք բերել Հայաստանի եւ Եվրոպական միության մերձեցման ուղված համատեղ աշխատանքի տպավորիչ փորձ։ Մենք համագործակցում ենք բարեփոխումների օրակարգի իրագործման 2.6 միլիարդ եվրո արժողությամբ առաջատար նախաձեռնությունների իրականացման շրջանակներում եւ բազմաթիվ այլ ոլորտներում։ Վերջերս մենք ազդարարեցինք Հայաստան-Եվրոպական միություն բարձրաստիճան քաղաքական եւ անվտանգային երկխոսության մեկնարկը, որի երկրորդ փուլը տեղի է ունենում այսօր Բրյուսելում։ Ես նաեւ ողջունում եմ Եվրոպական միության, Հայաստանի եւ Ադրբեջանի պետական սահմանի երկայնքով վշտադիտարկման առաքելության տեղակայման որոշումը։ Ավելին, Եվրոպական միությունը Հայաստանի համար հանդիսանում է կարևոր գործընկեր, աջակցելով Հարավային Կովկասում խաղաղություն եւ կայունություն հաստատելու մեր ջանքերին։ Հայաստանի կառավարությունն ունի քաղաքական կամք արևելյան մեկ այլ գործընկեր հանդիսացող Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու համար եւ մենք պատրաստ ենք առաջարկել այս ուղությամբ, հիմնվելով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական խորհրդի նախագահ Միշելի, Ֆրանսիայի նախագահ Մակրոնի եւ Գերմանիայի կանսլեր Շոլցի կողմից Գրանադայում ընդունված սկզբունքների վրա։ Ավելին, քանի որ մենք կարծում ենք, որ արևելյան հարավանությունում խաղաղությունն ու կայունությունը մեծապես կախված են գործընկերների տնտեսական համագործակցությունից, Հայաստանը վերջերս ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախագիծը՝ ի նշան տարածաշրջանում եւ դրանից դուրս խաղաղության հաստատման եւ համագործակցության մեր հանձնառությունների։ Հայաստանը նաեւ շահագրգռված է միանալ Սևծովյան էլեկտրական մալուխ նախագծին, եւ մենք հուսով ենք, որ Եվրոպական միությունը կաջակցի այդ ձգտմանը, օգտագործելով իր գործիք հակազմը։ Միրզոյանը հանդիպել է նաեւ Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահի հետ, քննարկվել են անվտանգային ոլորտում փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցեր։ Անդրադարձ է կատարվել նաեւ տարածաշրջանային կայունության հարցերին։ Միրզոյանը ներկայացրել է տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատման հարցում Հայաստանի դիրքորոշումները, ինչպես նաեւ Ադրբեջանի կողմից էթնիկ զտման հետևանքով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ավելի քան 100 000 հայերի կարիքները եւ իրավունքների հասցեագրման ուղղված Հայաստանի կառավարությանը քայլերը։ Վրաստանի արտաքին գործերի նախարարը անդրադարձել է երկրի տարածքով դեպի Հայաստան ֆրանսիական սպառազինության տարածման թեմային։ Իլյա Դարչիաշվիլին ասել է, որ այսուհետ ևս Վրաստանը չի խոչընդոտելու Հայաստանին արտերկրում գնված ռազմական տեխնիկան երկիր հասցնելու հարցում։ Թեմայի շուրջ զրուցել են գործընկերներս։ Արդյոք ինչու է նման հարց առաջացել։ Հիշեցնեմ, կիրակի օրը հայտնի դարձավ, որ Վրաստանի տարածքով Հայաստան է տեղափոխվում Ֆրանսիայից գնված Բաստիոն զրահամեքենաների մի խմբականակ, եւ այդ տեղեկությունը հաստատվեց նախ այն ընկերության կողմից, որը սպասարկում է եւ շահագործում է, կառավարում է փոթի նավահանգիստ, այդ հոլանդական ընկերությունը հաղորդագրություն տարածեց, որում պարզաբանեց, թե ինչն էր պատճառը, որ վերջին 10 տարվա ընթացքում առաջին անգամ Վրաստանի տարածքով Հայաստան սպառազինություն է տեղափոխվելու։ Բայց իհարկե միամտություն կլիներ կարծել, որ մասնավոր ընկերությունն է այդպիսի թույլ տվություն, համաձայնություն տալիս։ Պարզ է, որ այստեղ եղել է քաղաքական որոշում, եւ այդ քաղաքական որոշումը, որը կայացվել է Վրաստանի քաղաքական իշխանությունների կողմից, համաձայնեցված է եղել եւ Երևանի, եւ Բաքվի, եւ Փարիզի, եւ Բրյուսելի հետ։
Վրաստանի արտգործնախարար Դարչիաշվիլին հարց է տվել պետական, այսինքն առաջին հեռուստատեսության առաջին ալիքի լրագրողը, թե արդյոք այն, որ Վրաստանի տարածքով Հայաստան զենք է մատակարարվում, չի խանգարի Թբիլիսիի համբավին անկողմնակալ միջնորդի այն համբավին, որին Թբիլիսին հավակնում է։ Եվ պատասխանելով այդ հարցին, Վրաստանի արտգործնախարարը ասել է, որ ցանկացած երկիր իրավունք ունի ձեռք բերել տեխնիկա, սպառազինություն, եթե այն արգելված չէ միջազգային կոնվենցիաներով։ Եվ ընդգծել է, որ Վրաստանը իր երկու հարևաններին հավասար հնարավորություն է տալիս իր երկրի տարանցումը օգտագործելու։ Եվ ասել է, որ այս թեմայի շուրջ շահարկումները անընդունելի են։ Դե խոսելով շահարկումների մասին, կարծում եմ ակնարկել է Բաքվին, քանի որ ադրբեջանական մամուլն է ինչ-որ մեղադրանքներ ուղում Թբիլիսիին, ընդգծելով, որ Վրաստանի կողմից Հայաստանին զենք մատակարարելու այդ հնարավորությունը, իբրև թե Ադրբեջանի դեմ ուղված ոչ բարեկամական քայլ է, և դա նպաստում է Հայաստանի միլիտարիզացիային։ Իրականում այն, որ արտգործնախարարը խոսում է, թե Վրաստանը իբր երկու հարևաններին էլ հավասար հնարավորություն է տալիս, այդքան էլ այդպես չէր։ Համենայն դեպս 3 տարի առաջ պատերազմի ժամանակ, երբ Վրաստանը արգելում էր Հայաստանին այլ երկրներից զինամթերք տեղափոխել իր երկրով, իր օթային տարածքը օգտագործելով, Ադրբեջանին նույն հնարավորությունը տրվում էր։ Նու այստեղ կար զուտ ֆորմալ պատճառաբանություն, որ Հայաստանը զենք է գնել այն երկրներից, որոնք Վրաստանի համար բարեկամական չեն ամենևին էլ, բայց իրականում կարծում եմ, Վրաստանը այդ ժամանակ կատարում էր Բաքվի առջև ունեցած ինչ-որ պարտավորություններ, որոնք այսօր չունի, բայց իրականում պատճառը այն այլ է։ Խնդիրը ոչ թե այնտեղ է պետք փնտրել, որ Երևանի հետ Վրաստանի հարաբերություններն են բարելավել, Ադրբեջանի հետ են փոխվել, նաև օրինակ մամուլում տարածված է վարկածն այն մասին, որ այն բանից հետո, երբ Եվրամիությունը Վրաստանին Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ տվեց, Վրաստանը իբր չէր կարող մերժել Փարիզին։ Իրական պատճառը այստեղ չէ պետք փնտրել։ Գլխավոր պատճառը այն է, որ այս անգամ Հայաստանը զինամթերք է գնել Ֆրանսիայից, ՆԱՏՕ-ի անդամ պետությունից, եւ այս դեպքում ոչ թե Երևանը պետք է շնորհակալ լինի Վրաստանին, որ Վրաստանը այդ հնարավորությունը տվել է, այլ Վրաստանն է գիտակցում, որ կատարել է մի քայլ, որը բխում է իր երկրի շահերից։ Քանի որ եթե Հայաստանը սկսում է ձեռք բերել սպառազինություն ՆԱՏՕ-ի անդամ պետություններից, ուրեմն Ռուսաստանի ազդեցությունն է տարածաշրջանում թուլանում, ուրեմն Վրաստանը անում է մի բան, ինչը բխում է հենց իր շահերից, այլ ոչ թե Երևանը պետք է դրա համար շնորհակալ լինի Վրաստանի իշխանությունները։ Արդյոք Դարչաշվիլին հաստատել է իր երկրի միջնորդ լինելու ցանկությունը։ Այս խնդրին նույնպես անդրադարձել է, ասելով, որ Վրաստանը հետևողականորեն իրականացնում է անկողմնակալ միջնորդի իր առաքելությունը, և Վրաստանի այդ դերը նա անվանել է բնական։ Նա ընդգծել է, որ հենց առաջին հերթին Վրաստանի վարչապետի անձնական նպատակահովված քայլերի արդյունքում հաջողվեց հասնել դրան, որ Հայաստանի և Ադրբեջանի համար երկկողմ ընդունելի համաձայնագիր կնքվեց։ Հավանաբար արտգործնախարարը նկատի ունի 2 տարի առաջ ձեռք բերված համաձայնությունը, որի շրջանակներում մի քանի, կարծեմ 15 ռազմագերի ազատ արձակվեց, իսկ Հայաստանը դրա փոխարեն Ադրբեջանին հանձնեց այդ ականային դաշտերի քարտեզը։ Բայց նշեմ, որ դա միանվակ միջոցառում էր, և այսօր դժվար է Վրաստանը համարել միջնորդ կամ խաղաղարար։ Ամեն դեպքում արժի ընդգծել, որ Վրաստանի կեցվածքը վերջին ամիսների ընթացքում բավական կոնստրուկտիվ է և կայունացմանը նպաստող։ Արդյոք, որքան գիտեմ, նաև Դարչաշվիլին անդրադարձել է 3 գումարած 3 ձևաչափի մասին իր երկրի վերաբերմունքին։ Հերթական անգամ Վրաստանի արտգործնախարարը այս անգամ էլ ավելի հստակ ասել է, որ Վրաստանը չի մասնակցել, չի մասնակցում և չի մասնակցելու 3 գումարած 3 այդ ձևաչափին, և դրա փոխարեն գերադասում է զարգացնել հարաբերությունները 3 հարևանների հետ՝ Թուրքիայի, Ադրբեջանի և Հայաստանի հետ։ Նկատենք, որ այստեղ Վրաստանի արտգործնախարարը չի հիշատակել ոչ միայն Ռուսաստանը, այլ նաև Իրանը։
Հիշեցնեմ, Թեհրանում 3 գումարած 3-ի այդ արտգործնախարարների հանդիպման ժամանակ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը ասպես ժեստ էր կատարել ուղված Վրաստանին, ազդակ էր ուղարկել, ընդգծելով, որ Թբիլիսիի համար միշտ բաց է լինելու այս ձևաչափի դուռը եւ որ Մոսկվայում գնահատում են այն, որ Վրաստանը մտադիր չէ փակել այդ դուռը եւ պատրաստ է հետագայում այդ դուռը օգտագործել։ Այսպիսով Դարչիաշվիլին ընդգծում է, որ Վրաստանը իրականում ամենևին էլ հակված չէ օգտագործել այդ դուռը։ Եվ միգուցե դա կարող է օգտագործվել եւ օգտակար լինել Հայաստանի համար այն դեպքերում, երբ 3 գումարած 3 ձևաչափում եղած նախաձեռնությունները հակասում են մեր շահերին, այս դեպքում մենք հեշտությամբ կկարողանանք շահարկել այն, որ առանց Վրաստանի ինչ տարածաշրջանային համագործակցության մասին կարող է խոսք լինել։ Իսկ մեզ համար ամենակարևորը այն է, որ Վրաստանում ճիշտ են ընկալել խաղաղության խաչմերուկ Հայաստանի այդ նախագիծը և պատրաստ են դրան մասնակցել։ Շնորհակալություն Արտյոմ։ Առայժմ այսքան, կհանդիպենք ժամը 15-ին։